lăsat cirit ue care stăr ue șnora care am chez vor vor ce lăsat cirit o mama e scochinit int mișt zairațelea co ce e întargvelă uint ce lăsele băiți chide sinci որովհետև կոմեջ ես ինձ էի տեսնում, ես ուղակի բախնում էի, որ մի օր դու ինպիսի մի բան կանես, որ ես չեմ կարողանա քեզ օգնեմ, չեմ կարողանա քո կողքը լինեմ, բայց այսօր ես ուզում եմ քեզ շնորհակալություն ասեմ, որ ինձ չլսեցիր ու իմ փոխարեն մամայիս կողքին էր. Շնորհակալ եմ բալես։ Մամ, ես քեզ բան ունեմ ասելու։ Շատ կարևոր բան։ Ախպերս 20 հոգանոց խումբ կա, մի քանի օրից պիտի բարձրացնենք խոստուպ։ Մեքենաները կան, չէ՞։ Բա ոնց անպայման։ Հա, նորմալ տանենք բերենք։ Իսկ մենակ եք տանը։ Հա, պապան դուրս է եկել։ Արևն էլ քնած է։ Այս ժամին։ Ընդհանրապես միշտ էլ սենյակում է լինում։ Դες դեպքերից հետո կարելի է հասկանալ աղջիկան։ Նորմալ է։ Կանցնի։ Իսկ ռոբից տեղեկություն կա։ Քույրիկ դառնա, չէ՞։ Չէ, աշխարհում ինչքան շաքար կա, լցրել եմ, որ մի քիչ քաղցրանաս։ Կարո՞ղ ես մենակ թողնեմ։ Դե ուրեմն դու ես մենակ թող, տղերքով կոֆե ենք խմում։ Խմեք։ Բանա եղել։ Ինչի բան պետք է լինի, որ առանձին խոսանք։ Հայկ, ես հիմար չեմ։ Ռոբի անունը տվեցի, Թինային ուղարկեցի վերև, որ խոսանք։ Ինչ կա։ Չգիտեմ, ախպեր, ինձ թվում է քրոջդ նեղացրել եմ։ Չնայած իմ ասացների համար ընդհանրապես չեմ էլ նեղվում, բայց այն ինքը, որ շատ բան չգիտի, հաստատ նեղացել է։ Ոնց որ ես էլ շատ բան չգիտեմ, Հայկ, կխոսաս, ես էլ իմանամ։ Վերջապես բանկ խոսաս, Հայկ։ Թող մնա հետո։ Ռոբի հետ է կապված։ Հա։ Ախպեր, մենք միշտ աղջիկների մոտ խոսում ենք, որ այդ տղան ունես տեղից հանգել, որ իրան գտնելը համարի անհնարա։ Բայց ես ու դու հո հասկանում ենք, որ ինքը ասեղ չեր ընկվու կորավ։ Ու ինչու։ Գոնե դիակը գտնեին, կամ հերվից նկատեին, թե որտեղ է, հա։ Զարմանում եմ, Հայկ։ Մենք չգիտենք այդ մարդը կա թե չէ, բայց դու քեզ նենց ես սպահում, իբր քո համար լրիվ մեկ է։ Բանկը ասա։ Հա, կա։ Բա ասա, ում է սպասում, պիտի համոզեմ, որ խոսաս։ Thank you.
Ինչ ես զանգել? Թինա, կլսես ինձ, կարևոր բան պիտի ասեմ. Թին, հնարավորա, որ Սաշը ստիպի ինձ, որ զանգեմ քեզ ու կանչեմ մեր տուն. Ես այդ պահին չգիտեմ ինչ կհորինեմ, որովհետև ստիպելու ա. Բայց խնդրում եմ քեզ, ինչ էլ ասեմ, ոնց էլ համոզեմ, չգաս. Էդ էի ուզում ասել. Վատ բան ստացվեց, հիմա վերցնում ես հեռախոսը, հետ ես զանգում ու ասում ես, որ մոտդ մարդ չկա, ասում ես, որ Սաշը Հայաստանում չի ու Արայի մասին շատ կարևոր բան է ասել, ինքը որ Արայի անունը լսի շատ արագ կգա ստեղ, զանգի Վիկա։ Բայ, պատասխանի ու ասա, որ միամի տանջատվեց ու չհասրեց իր ասել։ Ռիսկով հետո տեմ չվախենաս։ Հայկո, դու իմ 100 տարվա ընկերն ես։ Ինչ-որ բան եղել է, դրա համար դու քեզ սենց ես սպանում, կասես իմանամ։ Հա, եղել է։ Այն աղել, որ մտացում եմ, որ Ռոբի լեռներում հայտնվել է, հեչ էլ պատահական չէր։ Այսինքն։ Դե այսինքն եմ, որ Ռոբը առաջին անգամ չի որ լեռներումը։ Ու շատ հնարավոր է ինձանից ու քեզանից ավելի ուժեղ լեռնա գնացը։ Ես իրան վաղուց գիտեմ։ Տղերքը ինձ ասել էին, որ գա մեր հետ։ Ռուսաստանում սարու լեռ չի մնացել, որ ինքը բարձրացած չլինի։ Ասենք թե, Հայկ, ասենք թե։ Հետո այդ Ռոբ կոչվածը առաջին անգամ չէր լեռներում։ Ու չեմ հավատում, որ ինքը այդպես հիմար սխալ աներ, որ վերևից ընկներ։ Դա ամեն ինչ բեմադրություն էր։ Ինչ ես խոսում, Հայկ։ Ինչ բեմադրություն։ Ես իմ աչքով եմ տեսել, որ ընկել է, հասկանում ես։ Բա ուրա, հոդս ցնդեց։ Չգիտեմ, Հայկ, չգիտեմ ինչ եղավ, բայց լավ, կբացատրես ինչի համար էս ամեն ինչը, եթե բեմադրած ա։ Հա, որ քուրուտ իրան վատը զգա։ Ինչ ես խոսում, Հայկ, դու գժվել ես։ Ուզում ես ասես մենակ նրա համար, որ արևը իրան վատը զգա, դրա համար, իրան գցե վերևից։ Հա, Ռոբը չգիտի ես կամ դու ում բարեկամնենք, ու չգիտի թե ում մոտ ինչ խոսա։ Ավտոբուսով մեր հետ չեկավ, միանգամից հայտնվեց լեռներում, տղերքին էլ Մոսկվայում ասել է, որ գնում է ընկերուհիներից մեկի հետևից։ Ոնց։ Հա, տղերքին ասել է, որ գնում է սիրասներից մեկի հետևից, բայց մենք տեսանք, չէ, որ իրանք ծանոթ են իրար հետ, որ Արևիկը լացում է, ուրեմն սիրում է, իսկ այդ լակոտը տենց է արտահայտվել իրա մասին։ Կներես, չէի ուզի, որ լսեիր, չնայած կոնիկ իմանասում համար ես կեզ տանջում։ Հայկ։ Հա, չէի կարող կանգնել դիմացը ու ես կանա ասել, երևի սենց ավելի ճիշտ ստացվեց։ Վերջացրու, Հայկ։ Վերջացնում եմ։ Ուղղակի ուզում եմ իմանաս, թե ում համար ես քեզ պատեպատ խփում, լացում, տանջվում, ես ավելի շատ կցավես ու կհայտնվի տենց էֆեկտի վիրաձևերով։ Հայկ, շնորհակալ եմ, շատ լավ օգնեցիր։ Ասմ
սպասի, Հայկ։ Թող մենակ մնա։ Կամ անում ես այն ինչ ասում եմ, կամ էլ ես արդեն սկսում եմ բացահայտ ու ավելի վատ ձևով գործել։ Ինչ որ զանգին պատասխանի ու ամեն ինչ արա, որ Թինան ընդամենը կես ժամից ստեղ լինի։ Թին, կներես, միամիտ անջատվեց։ Կբացատրես, հասկանամ հիմա ինչ խաղ եք մտածել։ Զանգում բողոքում ես Սաշից, որ մտածեմ սրտացավ ընկերուհիս ես։ Ոչ մի խաղ չկա, հավատա ինձ։ Իրոք զանգել էի, ասեի, որ չգաս, եթե զանգեմ, բայց հիմա ստեղ չի, քաղաքում չի, ու եթե կարողանաս գալ, լավ կլինի։ Չհասկացա, նոր զանգում ինձ ասում ես, որ ինչ էլ ասես չգամ, հիմա հակառակն ես ասում, ինչ որ պլաններ ա փոխվելու կա։ Լավ, ինչ անում հիմա դրսում, ուր գնաց։ Թող մենակ մնա, Հայկ։ Լավ, բան չստացվեց։ Ստացվեց այն, ինչ որ ստացվեց։ Հիմա ես եմ մեղավոր։ Ոչ մեկ էլ մեղավոր չի։ Հիմա թող մենակ մնա, հետո կխոսաս։ Ես ուղղակի չեմ կարող հավատամ, որ այդ լակոտը տես բանը արել։ Բայց գետնի տակից է լինի, գտնելու են։ Ու այս ժամանակ կտնենք ով ա լացում ու ով ա խնդում։ Իսկ հիմա թող մենակ մնա։ Ինչ ես ուզում։ Համ չես խոսում հետը, որ հանկարծ չզգա, որ դու իրա մասին անհանգստանում ես, համ էլ ինչ չես թողնում, որ հետը խոսամ։ Ես էլ կանեմ նենց, ոնց ուզում եմ։ Խոսքը Արային ա վերաբերում։ Այսինքն, Արայի հետ ինչ գործ ունեք։ Չեմ ուզում արդարանամ ու դրա իրավունքն էլ չունեմ, բայց խնդրում եմ հավատաս ինձ։ Սաշը քաղաքում չի, բայց հնարավոր է ամեն րոպե վերադառնա։ Ու ես այդ ժամանակ հնարավորություն չեմ ունենա ասել այն, ինչ որ ուզում էի ասել։ Դու շատ լավ ես ճանաչում Սաշին, ինքը տականքա ու ամեն ինչի ընդունակա։ Թինա, խնդրում եմ, արի, չեմ ուզում իմ պատճառով ինչ որ մեկը տուժի։ Կկարողանաս գալ հիմա։ Հեռախոսով ասա, ինչ ես ուզում ասես։ Թինա, սա հեռախոսային խոսակցություն չի։ Ուրեմն ուշադիր ինձ լսի, Վիկա, ես երկրորդ անգամ նույն սխալը չեմ անելու։ Եթե մտածում ես, որ պետք է Արայի անունը տաս ու ես վազելով կամ, սխալվում ես, սխալ հաշվարկներ եք անել։ Դու ոնց որ ինձ լավ չես ճանաչում։ Հա, Արան իմ համար կարևոր է, ու հենց նրա համար, որ ինքը կարևոր է, ես երբեք թույլ չեմ տա, որ իմ արարքների համար ինքը ամաչի կամ այդ անասունի մոտ գլուխը կախի։ Ու եթե դու իրոք կարևոր ասելու բան ունենայիր, հեռախոսով էլ կասեիր, ոչ թե կսպասեիր, որ կամ հասնեմ ձեր տուն։ Ու գիտես, ես չեմ զարմանա, եթե հենց հիմա այդ ապուշը կողքդ կանգնած լինի, ոչ թե քաղաքից դուրս։ Տենց ա։ Չէ, դե թող ինքն էլ ինձ լսի, ու շատ ուշադիր։ Ես չգիտեմ ով ա ու ինչ ա ուզում, բայց իմ համար քո հարցն ա կարևոր։ Չմտածես, որ ես տեղս հանգիստ նստելու եմ։ Դու իմ տունն ես մտնում, աղբորս հետ ես շփվում, ու հնարավոր է մի օր ամուսնանաս։ Հայկը դեռ չի հասկացել ով ես, բայց շատ քիչ մնաց։ Ձեր երկուսի դեմքերն էլ բացահայտվելու են, չկասկածես։ Եթե ուրիշ հեքիաթներ չունես պատմելու, անջատում եմ։ Հետո՞ւ հետ ես տենց խոսում։ Ո՞վ էր։ Վիկան։ Իսկ ինչի համար էիր տենց խոսում։
ռիսկով աղջիկա, հա? Իսկ չի մտածում, որ սենց ավելի վատ է լինելու ամեն ինչ։ Սաշ, չես հասկանում, որ իրականում մեր համար է վատ լինելու։ Թինան խոսալու է ու ոչ ինձ են հավատալու, ոչ էլ քեզ։ Լսի, ես դու քանի դաշտում ես խաղում։ Իմ մասին չմտածես, ինձ ոչ մի բան չի լինի։ Մենակ նրա համար, որ քեզ մենակ չթողեմ։ Ես մենակ չեմ։ Իմ կողքին մարդ կա, ում ես սիրում եմ։ Այդ մարդը կլինի այնքան ժամանակ, ինչքան որ ինձ պետք կլինի։ Իսկ հիմա անցնում ենք բուն թեմային։ Խաղի կանոնները փոխվում են։ Այսինքն։ Այսինքն չգիտեմ ոնց անում ես այնպես, որ Թինան նորից դառնա քո ամենամոտիկ ընկերուհին։ Ձեռս առնում։ Թինան ինձ հազիվա բարևում։ Ես չեմ կարա ու չեմ էլ ուզում։ Երբ որ ես եմ խոսում, ձենդ կտրում ես, որ ոչ մի տար բաց չթողես։ Անում ես այնպես, որ Թինան նորից սկսի հավատալ ու վստահել քեզ։ Մենակ այտենց ես իմ ուզածին կհասնեմ։ Ես ոչ մի բան չեմ անում։ Ինչ որ բան ասացիր, թե ինձ թված։ Երիկա Սաշ, ոնց խնդրեմ, որ մեզ հանգիստ թողնես։ Քո կռիվը Ադամի հետ է։ Հայկին ու Թինային հանգիստ թող, խնդրում եմ։ Սա այսքան բարեպաշտ աղջիկ ես։ Բա ինչի են սկզբից այդ չկանգնեցիր։ Ինչի իմ հետ հավասար մտարես խաղի մեջ։ Որովհետև չէի ճանաչում այդ ընտանիքին, որովհետև հավատում էի քեզ, որովհետև հիմար եմ եղել։ Իսկ հիմա ես ոչ մի բան էլ չեմ անի։ Ինձ ինչ ուզում ես արա, մենակ թե իրան հանգիստ թող։ Լավ, դու լուրջ դրան այդքան շատ ես սիրում։ Սիրում եմ դրան շատ ու քիչ չկա։ Դե ուրեմն ես քեզ էլա ձեռ տալիս։ Թինային քեզնով ես անում, որ Արան հայտնվի իմ ուշադրության կենտրոնում։ Որովհետև ես համարյա թե վստահ եմ, որ իր հերն է սպանել իմ հորողբորը։ Այդ դեպքում Հայկը պատասխան չի տա։ Էսա չէ՞ քո ուզածը։ Սիրում ես, չէ՞։ Չտխրես։ Չեմ ուզում հիմա խոսեմ, ոչ մի բան չեմ ուզում ասեմ, գնա, խնդրում եմ։ Եթե չես ուզում, ոչ մի բան մի ասա, բայց ես ոչ մի տեղ չեմ գնա։ Ասատենամ ինչ է եղել Թինա։ Ես չէի ուզում խառնվել ձեր աղջիկական թեմաներին, բայց պիտի խառնվեմ, ոնց հասկանում եմ։ Վիկայի գաղտնիքն է, չեմ ուզում ասեմ։ Ես էլ չեմ ուզում, որ ասես։ Ուղղակի ուզում եմ հասկանամ ինչ է կատարվում։ Պատմի առանց Վիկայի գաղտնիքները բացելու։ Դու գիտես, ես ոնց եմ վերաբերվել Վիկային։ Ու համենք երկուսս էլ գիտենք, որ Հայկը երբեք էլ սիրահարված չի եղել, ուղղակի շփվել են։ Էդ իրանց խնդիրն է, Թին։ Հա, բայց այդ ամեն ինչը մի կողմ դրած, ես եմ շատ մտերիմ շփվել Վիկայի հետ։ Ես քեզ շատ լավ եմ ճանաչում, Թին։ Այն, որ դու ես պատմությունը սկսում ես պատմել մեր թվարկությունից առաջվանից, նշանակում է բաներ կա, որ չես ուզում ինձ ասես։ Լսի ինձ։ Վիկան վատ բան է արել, ու ես իմացել եմ դրա մասին։ Հայկը չգիտի ու եթե իմանա, հաստատ չի ներելու։ Ես ճանաչում եմ աղբորս։ Ու հիմա ես ստիպում եմ Վիկային, որ Հայկին պատմի, այսինքն ստիպելը որն է, ասում եմ, որ պետք է պատմի։ Չես ուզում ինչ-որ բան ասես։ Իսկ էդ ինչ վատ բան արել։ Շատ վատ բան։ Ու եթե Հայկը իմանա, բաժանվելու է։ Վիկան ասում է, որ զղջում է։ Արդեն հազար անգամ ասել է, որ զղջում է, որ ստիպված է արել։ Բայց ես գիտեմ Հայկին։ Ինչ ես կարծում, եթե Հայկը իմանա, որ ստիպված է արել, կների։ Վատը գիտես որն է, որ մինչև հիմա թաքցրել է։ Հա,
Չգիտեմ, ես չէի ների։ Իսկ Հայկը ինչ կանի, այդ արդեն իրենց խնդիրն է։ Իսկ եթե վախեցել է, եթե մտածել է, որ չի հասկանա։ Այդ դեպքում ինչի համար են մարդիկ միասին։ Ինչի համար այդ ամեն ինչը, եթե պիտի չվստահեն իրար։ Ճիշտ ես, բայց հնարավոր է չէ, որ սիրեն, ուղղակի վախենան ինչ-որ բան ասեն։ Զարմանում եմ, նոր ասում էիր, որ Վիկան սխալ է արել, իսկ հիմա փորձում ես պաշտպանես, ուզում ես արդարացնես այդ աղջկանը։ Այդ մի բանը չեմ հասկանում։ Մի խոսքով չգիտեմ, էլի եմ կրկնում, ես չէի ընդունի, ու քեզ էլ խորհուրդ կտամ, որ չխառնվես, ինչքան էլ որ քո ախպերն է Հայկոն, այդ իրանց խնդիրն է, թող իրանք լուծեն, լավ։ Փակեցինք թեման։ Ինչ էիր ասելու, Լուս։ Ասում էիր կարևոր բան ունես ասելու, Լուսին, ասում էիր, որ կարևոր բան ունես ինձ ասելու, ասա։ Պապայց նորություն կա։ Լավ է։ Չգիտեմ, ինչ եմ հենց հիմա սա քեզ ասում, չնայց գիտեմ, ինչի հիմա, բայց ուզում եմ, որ մինչև վերջ լսես մամ։ Ես արևի նման չեմ կարողանում ասել, սիրում եմ քեզ մամ, սիրում եմ քեզ պապ, ես որ ուզում եմ ասեմ, սիրում եմ մի տեսակ արհեստական է ստացվում մոտս, ես որ ուզում եմ լավ բան ասեմ, դրա փոխարեն գրկում եմ կամ կոֆե եմ էփում։ Բայց հիմա ուզում եմ ասեմ, որ սիրում եմ քեզ ու պապային, որպես մամա ու պապա, ոչ թե առանձին ամեն մեկիդ։ Մամ, գիտես ոնց եմ ուրախանում, երբ պապան քեզ գրկում է, ավելի քան եթե ինձ է գրկում։ Գիտես ինչ երջանիկ եմ ինձ զգում, երբ գիտեմ, թե ինչքան շատ է պապա սիրում մամային։ Ես չգիտեի, որ դու այսքան խորը մտքեր ունես։ Ես շատ եմ ուզում, որ անկախ ամեն ինչից, հիմա, հետո, կամ ցանկացած բարդ իրավիճակում, դու ու պապան միասին լինեք։ Մամ, այդ իմ ու արևի համար շատ կարևոր է, մեր համար շատ կարևոր է ձեր երջանկությունը։ Գիտես, մենք արդեն մեծ ենք, ես չգիտեմ հետո ինչ կլինի, չգիտեմ մենք ուր կլինենք, ոնց կլինենք, բայց ուզում եմ, որ ամեն ձեզ հյուր գալուց մեր տան մեջ երկուսիդ միասին տեսնա։ Ու երջանիկ, կարա չլինի։
ընդհանրեն հետ եմ խնդրում։ Ինչի ինձ ոչ մի բան չէիր ասում։ Ինչ ասեի, կամ ոնց ասեի։ Հարցի ինձ էր վերաբերվում, դու պիտի ասեիր ինձ, հատկապես այն ժամանակ, երբ որ տեսար այդքան վատ եմ։ Արև, ես չգիտեմ տենց բաները ոնց են ասում, ընդհանրապես ինձ այդ դերում չեմ էլ պատկերացնում։ Ինչի։ Որովհետև տղա ես ու դա ամոթ, հա? Ես ասեցի ամոթ, հա? Արև, դու ամեն ինչ հասկանում ես նենց ոնց ուզում ես։ Հիմա գիտես, երևի ես եմ մեղավոր, որ չեմ ասել։ Չէ, դու մեղավոր չես, ես եմ մեղավոր, ես շատ լավ գիտեյով առոբը, ուղղակի չգիտեմ, ես մտածում էի, որ մարդիկ փոխվում են։ Շատ ես սիրում, կներես, ես այլ ինենց կստացվի, որ իրելի ես եմ մեղավոր։ Հա, շատ եմ սիրում, հիմա ինձ էլի մեղավոր եմ զգում, որ ասում եմ էտ, ամաչում եմ դրա համար։ Հայքի մոտ եմ եկել, տանը չի։ Արև, գիտես, մտածում եմ, եթե զգում ես, որ սխալվել ես, կարելի է շատ հեշտ այդ սխալը ուղղել։ Ոնդ։ Չսիրել։ Ամեն ինչ տենց հերցի։ Ինչի։ Մեծ մարդ ենք, չէ։ Եթե հասկանում ես այն մարդում, որ դու սիրում ես, արժանի չի քեզ։ Ինչի համար ենք շարունակում։ Ինչի ենք սիրում էլի։ Սիրում են, որովհետև լավ բան են տեսնում այդ մարդու մեջ։ Բայց հետո, երբ հասկանում են, որ սխալվել են, այլ չան սիրում։ Շատ հեշտ կլիներ, եթե ամեն ինչ քո նկարագրածի նման լիներ։ Համենայն դեպս իմ մոտ տենց չի ստացվում։ Ես դեռ Մոսկվայից շատ հիասթափված էի, ու հավատա ամեն ինչ կտա է, որ պարզվեր սխալվել եմ։ Չգիտեմ ինչի հա տենց։ Երևի ես շատ եմ պայքարել այդ հարաբերությունների համար, ծնողներիս եմ դեմ գնացել։ Ես շատ բան եմ արել իրա համար։ Այդ վատ բան չի, այդ բան այդպես է զգացել, ու մի մեղադրիք ես, հավատա դրա տակից դուրս չես գա։ Դու ամեն ինչ գիտես։ Դե, ամեն ինչ չէ, բայց գիտեմ, որ պետք չի ժամանակդ ու ուշադրությունդ ծախսես մի մարդու վրա, ով քեզ չի էլ սիրում։ Չէ, Հայկ, տենց չեն սիրում։ Դե, ուրեմն ամեն ինչ չի, որ գիտեմ։ Մեքենան դրսումը զանգերիս էլ չի պատասխանում։ Երևի հարմար չի։ Առանց մեքենայի է դուրս եկել։ Ես նկատի ունեմ տարածքումը, արևի հետը։ Ում հետը։
Արևի, այդ ուղակի ասացի, որ չանհանգստանաս, չմտածես կորելը։ Ճիշտ ուղությամբ էլ նայում ես։ Չէ, ուղակի երևի ես ինքնասիրություն չունեմ։ Ամոթ է, չէ։ Կներս։ Դու ոչ մի բան չես արել։ Շատ խորացա։ Կներս։ Երանի ամեն ինչ քաոսացի նման հեշտ լիներ։ Շուտ մոռանայի ու ջնջեմ մի քիչ։ Կներեք։ Ես արդեն գնամ։ Շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Ո՞նց եմ ասել, որ ստեղ եմ։ Ինչի՞ պետական գաղտնիք ա։ Չէ։ Մտածեցի միտեղ գնանք իրար հետ։ Ապրես, շատ լավ ես մտածը։ Հա, ինձ էլ թվաց խանգարեցի։ Իսկ հեռախոսդ մոտդ ա, թե մեքենայիդ մեջ ես թողել։ Չէ, մոտս ա։ Վայ։ Վայ։ Կներես, չէի տեսել, որ զանգելս։ Դե հա, սպաղված ես եղել։ Մենակ չասես, որ խանդում ես։ Չնայած զվարճալի կլիներ։ Ու՞մ, այդ աղջկան առիթ չեմ տեսնում։ Գնացինք։ Եկա տեսնեմ Վիկան գտավ քեզ։ Իսկ դու աշխարհի վրա տեղ գիտես, որ ես գնամ ու Վիկանից չգտնի։ Լավ։ Իսկ Վիկան ինչ-որ բանից նեղված ա։ Խանդելա։ Հայ գնանք։ Այսինքն կարող ա Արևին ա խանդել։ Դե լավ, թին, կապեք եմ անում, լուրջ բան չկա։ Իհարկե չկա։ Դու այն մարդը չես, որ խափես այն էլ Վիկային, ու ընդհանրապես ոնց կարելի ա սիրած մարդուն խափել։ Բայց ինչի սենց լրջացրիք։ Գնացինք, Հայկ։ Գնացինք։ Ես։ Նորմալ, դու։ Լավ եմ, բայց հիմա ավելի կարևոր է, որ դու լավ լինես։ Պետ չի լացես, որովհետև չնայած ինչ եմ ասում, ինչ էլ ասում, դու սխալ ես հասկանում։ Չէ, դու սխալ ոչ մի բան չես ասում։ Լավ, շուտ սկսել ես հետս համաձայնվել։ Լուսիննա։ Դե դուք խոսեք, ես գնամ։ Լուս։ Ես ինչ ա եղել։ Լացել ես։ Արև, հավաքվի ու արի գյուղ։ Ինչ ա եղել։ Տատին լավ չի։ Տատին էլ չկա։ Ո՞նց։ Տենց Արև, քանի օր է քեզ ու մամային ասում են, որ տատին իրան լավ չի զգում։
Լուս, իսկ մաման, մաման գիտի։ Արև, եթե ասում եմ ստեղա, նշանակումը չի գնացել, ես ինչքան հարցեր ես տալիս։ Խնդրում եմ, հենց իմը հավաքվի ու արի ստեղ, չես պատկերեստում ինչքան ու քո կարի կզգում։ Մենակ ետ չի արև, դու ուղակի չես պատկերացնում, թե ինչ է եղել։ Արան, դու չգիտես ովը Արան։